Չեմ հավատում։ Վերջապես մենք իրար հետ դուրս ենք եկել քայլելու, թե չէ արդեն երկու քարի արանքն է ընկել։ Չգիտեի քո հետ շարունակես շփվել, թե ChatGPT։ Մեկ ա երկուսդ էլ մենակ օնլայն եք շփվում։ Ի, հեղը ու շարևս բա քեզ սազեց, ուրեմն ինձ համեմատում ես այդ անշունչ ու անհոգի բանականության հետ։ Կներես, կյանքս, ուղղակի ուրիշ տարբերակ չունեմ։ Մենք այնքան երկար ժամանակ իրար չենք տեսել, որ դեմքդ արդեն մոռացել էի։ Դե արի ծանոթանանք, սիրուն աղջիկ, ես Ստյոպն եմ։ Ոնց հասկացա, քո կյանքում բան չի փոխվել։ Էլի նույն տափակն ես մնացել։ Լավ, դե արի նստենք։ Հեղինե, դու չես մտածում համբույրիդ հետևանքների մասին։ Բա որ քո ծանոթներից ինչ-որ մեկը տեսնի ու հորդ պատմի։ Ախր ես չեմ ուզում, որ ինձ հիշեն միայն տոն օրերին ու խմեն իմ կենդանի կենացը։ Լավ, դե արի գնանք սրճարան, պաղ-պաղը կուտենք։ Գիժ ես, ես քեզ հատուկ եմ բերել էս այգի, որ մարդամեջ դուրս չգանք, դու ասում ես գնանք սրճարան։ Պաղ-պաղակ եմ ուզում։ Սպասի ստեղ, ես գնամ էս մոտակայքում, եթե խանութ լինի, կբերեմ։ Վանիլային ես ուզում, թե շոկոլադնի։ Ելակի։ Կոն, էսկիմո, թե բաժակով։ Սենդվիչ։ Ատմարցինա, թե։ Ատմարցինա։ Սպասի, գալիս եմ։ Ինչի՞ ուշացար։ Խանութը հեռու էր։ Ստյոպ, պետք չէ ամեն ինչ տենց բարդացնել։ Եթե ինչ-որ մեկը մեզ տեսնի միասին, ես կասեմ, որ դու իմ ախպերն ես։ Ու ոչ մեկի մոտ ոչ մի հարց, առավել ևս քո կենդանի կենացը խմելու միտք չի առաջանա։ Բայց էդ կաշխատի։ Հա, հա, հանգիստ եղի։ Փորձված մեթոդ է։ Ընկերուհիս մինչև հիմա տենց է անում։ Լավ, դե որ տենց ա, կթողես քեզ մի հատ պատժեմ։ Հեղինե ջան, Մի հատ գնայես աչքիս մեջ բան կա։ Չէ, բան չկա։ Բարև ձեզ, Սիրան քուրիկ, ո՞նց եք։ Էս ո՞վ ա։ Էս ախպերս ա, Սիրան քուրիկ։ Ինչ ախպեր։ Դու չորս ախպեր ունես, ես չորսին էլ չորս մատիս պես գիտեմ։ Էս ախպերս չգիտեք, Սիրան քուրիկ, ինքը նոր ա եկել Հայաստան։ Լուրջ ես ասում։ Խի ուր էր որ։ Ուր էր, Ուրուգվայում էր։ Լուրջ։ Գիտես չէ, քուրս էլ ա այնտեղ ապրում։ Հələ մի երկու բառ ասա ձեր լեզվով։ Hola, amigo, muchacho, uno, dos, tres, cuatro։ Գիտես չէ, ճիշտ ա ասում, այնտեղ շատ լարված ա քաղաքական իրավիճակը։ Դե լավ, Հեղինե ջան, ես գնամ զանգեմ քրոջս, դու էլ ախպորդ տար մեր քաղաքը ցույց տուր։ Հաջողություն, Սիրան քուրիկ ջան։ Goodbye։ Հաջողություն։ Էս մեր հարևան Սիրան քուրիկը որտեղից հայտնվեց։ Էդ կոչվում ա закон подлости, կյանք։ Թարս պահին են հայտնվում։ Բարև, Հեղինե ջան։ Էս ո՞վ ա։ Ախպերս ա, տղաներ ջան, Ուրուգվայից նոր ա եկել։ Պարզ ա, Հեղինե ջան։ Ախպերս, քեզ մի րոպեով կարելի ա։ Հա, կարելի ա։ Անունս Սասուն ա, ախպերս։ Ես Հեղինեի ուզողներից եմ։ Քեզնից ուզում էինք թույլտվություն վերցնեինք, որ մեր ախպերը կարենա մոտիկանա այդ աղջկան։ Ախպերներ, Հեղինեն ընկեր ունի։ Ոնց թե ընկեր ունի։ Հələ ասա տենամ էդ ով է հանգուցյալը, որտեղ ա մնում։ Զաքար ա անունը, Անտարկտիդա ա մնում։ Էդ որտեղ ա։ Երևանում ա։ Չնայած ինչ կապ ունի, հեսա գնում ենք գտնենք, տանենք նոտար մահկանացու կնքեմ։ Հա, տղերք ջան, գնացեք։ Կարևորը տաք կհագնվեք, այնտեղ շատ ցուրտ ա։ Լավ, ախպերս, դե կտեսնվենք։ Էս ինչ էին ուզում։ Քո ձեռքը, կյանքս, էն էլ Ստյոպի թեթև ձեռով հիմա Անտարկտիդայի ճամփին են։ Լավ, ինչի վրա էինք կանգ առել։ Դու կիմանաս։ Հեղինե։ Արա, ո՞վ ես դու, արա, ո՞վ ա։ Արա, դե զզվեցրիք էլի, ես Հեղինեի ախպերն եմ, հո բար ինչ կա որ։ Արա, ախպերն ես, հա։ Հա։ Չհասկացա, դու ինչ իրավունքով ես ինձ խփում։ Հայրական, ապեր, հայրական, ես Հեղինեի պապան եմ, բալեն։ Պապան։ Պապան, արա, պապան։